Այսօր մենք այցելեցինք քնչական կոմիտե Երևանի կենտրոն բաժանմունք, որտեղ հարցաքննության միջոցով մեր դիրքորոշումը հայտնեցինք տեղի ունեցած հարցակման վերաբերյալ։ Նաև միջնորդություններ ներկայացրեցինք, որ հարուցված քրեական գործը միայն լրատվամիջոցի ներկայացուցիչին խոչընդոտելը դա մեր համար բավարար չէ, որովհետև տեղի է ունեցել խուլիգանություն, ակնհայտ անհարգալից վերաբերմունք են դրսևորել 4 անձինք, այսինքն խմբի անդամներ, խմբակային գործողություն է տեղի ունեցել հանրային տարածքում, դա որակվում է որպես խուլիգանություն, և նաև հատուկ վերաբերմունք է ընդգծվել տիկին Անժելա Թովմասյանի նկատմամբ, որ նա պատկանում է Թովմասյանների ընտանիքին, ում եղբայրը այժմ սահմանադրական դատարանի նախագահ է, ով նաև ըստ էության հետապնդվում է գործադիր և օրենսդիր իշխանության կողմից, այս ամբողջը իր մեջ պարունակում է նաև անձի նկատմամբ խտրական վերաբերմունք, որը նախատեսված է որպես հանցակազմ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով։ Այս պահի դրությամբ կարող եմ ձեզ ասել, որ միայն Անժելա Թովմասյանին են ճանաչել տուժող, հարուցվել է թիվ 15-95-96-19 քրեական գործը, քրեական գործը հարուցվել է հոկտեմբերի 6-ին, ամսի 7-ին են ճանաչել տիկին Անժելա Թովմասյանին տուժող, մինչդեռ նաև պետք է և պարտավոր են ճանաչել տուժող նաև Հայլի ակումբին որպես իրավաբանական անձին, և նաև մեղադրանքի ծավալը փոխել, ավելացնել, և այս պայդրությամբ մենք ունենք միայն 4 կասկածյալներ, այսինքն այդ երիտասարդների կարգավիճակը սույն քրական գործով որպես կասկածյալ է, մինչդեռ մենք ակնկալում ենք, որ նրանց պետք է տրվի մեղադրյալի կարգավիճակ, այլ ոչ թե կասկածյալի։ Իհարկե այստեղ բարդ իրականացնող մարմինը, կարծում եմ, դե մի քիչ ոտքը կախեցել, սպասում է հավանաբար ինչ-որ ցուցումի, բայց մենք պնդելու ենք, որպեսզի նրանց ներգրավեն որպես մեղադրյալ և մեղադրանքի ծավալը նաև մեծացնեն։ Այսքանը այդ մեր այցելությունից։ Մենք նաև պնդեցինք, որ այս երիտասարդները ուղղորդված են եկել հանրային տարածք և այդպիսի գործողություններ կատարել, որովհետև համացանցից մենք արդեն ունենք տեղեկություն, որ այդ երիտասարդներից մեկի վերաբերյալ ունեմ հիմա ֆոտոներ, լուսանկարներ, ով նաև ողջագրվում է ներկայիս գործադիր իշխանության առաջին դեմքի հետ։ Այստեղ նաև իր նկարն է այդ երիտասարդներից մեկի, ով մասնակցում է Երևանի քաղաքապետարանի ավականու քարոզարշավին, հեսա այդ նույն երիտասարդը, այս նույն երիտասարդը գտնվում է նաև ազգային ժողովում, ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության անդամի հետ լուսանկարված, և այստեղ մենք չենք կարող բացառել, որ սա հենց ուղղորդվում է անմիջապես գործադիր իշխանության կողմից և նաև օրենսդիր իշխանության կողմից։ Մենք սա չենք բացառում և սա նույնպես պնդեցինք հարցաքննության ժամանակ, և պահանջում ենք, որպեսզի այդ կապի վերաբերյալ նույնպես քննություն կատարվի և պարզվի, թե ինչպես են նրանք համարձակվել գալ այստեղ, այդպեսի խուլիգանական արարք թույլ տալ և այս պահի դրությամբ ըստ էության լինել միայն կասկածյալի կարգավիճակում։ Եվ սպառնալիքների պահով։ Նաև սպառնալիքների պահով, այո, հայտարարություն արվեց, որ կան սպառնալիքներ տիկին Անժելա Թովմասյանի նկատմամբ, Facebook-ի միջոցով, նաև այս հայտարարությունները, որ եթե դուրը բաց լիներ, ապա մենք կմտնեինք և նույն գործողությունները կիրականացնեինք նաև արդեն գրասենյակի տարածքում, սրանք մենք դիտարկել ենք որպես սպառնալիք, բացի այդ, որ Անժելա Թովմասյանը այլևս Հայաստանում պետք է գործունեություն չծավալի և չգտնվի Հայաստանում, սա նույնպես մենք դիտարկում ենք որպես սպառնալիք, և այս ուղղությամբ նույնպես պնդել ենք, որպեսզի կատարվի քննություն։ Գույքի վնաս և ցինիզմի։ Գույքի հետ կապված վնասը մենք պնդեցինք, որ պատճառվել է վնաս Հայլի ակումբին, և այդ վնասի վերաբերյալ իհարկե փորձաքննություն է նշանակվել, բայց մենք պնդեցինք, որ մեզ պատճառվել է վնաս, վնասը ոչ միայն նյութական է, այլ նաև բարոյական վնաս է պատճառվել, թե
թե Անժելա Թովմասյանին, թե նաև Հայլի Ակումբին որպես իրավաբանական անձի։ Առանձնապես ցինիզմով եւ մեկ էլ անվտանգության հարցով, չէ՞։ Ասացի, անվտանգությունն էլ ասացի։ Եթե հարցեր ունեք, խնդրեմ։ Կոմիտեի նման արձագանք, այսպես ասենք, ինչ որ բացատրում եւ ասացի, հավանաբար ստացում են արձագանքի փոքր Հիմա տեսեք, եթե մենք զուգահեռներ ենք անցկացնում, ինչ է տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում այս 1.5 տարիների ընթացքում, ապա կարող ենք ասել հրապարակային բռնության կոչերը, գործադիր իշխանության առաջին դեմքի շուրթերից, դրանք մնացել են քննչական կոմիտեի եւ իրավապահ մարմինների կողմից անուշադրության տիրույթում։ Այսինքն դրանց համապատասխան արձագանք չի տրվել։ Եթե դրանց համապատասխան արձագանք չի տրվում, ապա այսպիսի իրենց մտերիմները արդեն անցնում են գործողությունների, եւ եթե դրանք հնչում էին, այդ հնչեցրած սպառնալիքները արդեն վերածվում են գործողությունների, որը մենք տեսանք ամսի 5-ին այստեղ այս փաստորեն շքամուտքի մոտ։ Եվ այսօր, երբ ակնհայտ է, որ տվյալ 4 անձինք թույլ են տվել քրորեն հետապնդելի առաջ իրենց գործողությունները պարունակում են հանցակազմել նախատեսված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 3 հոդվածներով խուլիգանություն, լրագրողի օրինական գործնեությանը խոչընդոտելը եւ նաեւ խտրական վերաբերմունք, այս հոդվածներով գործը հարուցված չի, մասամբ գործը հարուցված եւ միանգամից պետք է նրանց ներգրավեին որպես մեղադրյալ։ Այդպես չի, որ այնտեղ կար երբ մտանք կասկածյալ են դեր, նոր հետո մեղադրենք իրենց կամ չմեղադրենք։ Ակնհայտ է, որ նրանց պետք է ներգրավեին որպես մեղադրյալ։ Այստեղ մենք տեսնում ենք, այո, ուղղորդում հենց գործադիր իշխանության եւ նաեւ օրենսդիր իշխանության կողմից։ Եվ զուգահեռներ են հիմա շատ անցկացնում, թե կենփոստը տվել, հա, դատավորին անմիջապես երբակալցին շատ Տեսեք, հիմա եթե մենք զուգահեռներ ենք անցկացնում, մի դեպքում դիտարկել էին այդ գործողությունները վտանգավոր, այսինքն տվյալ անձանց վերցրել են կալանքի տակ, մինչդեռ նախնական կալանքի տակ վերցնելը պետք է լինի բացառիկ միջոց։ Ինչպես տեսնում եք, Տիկին Անժելան այս պայծառությամբ դեռ չի միջնորդել, որ տվյալ 4 անձանց վերցնեն նախնական կալանքի տակ։ Նրանց նկատմամբ ընտրված է խափանմիջոց ստորագրություն չհեռանալու մասին։ Սա պետք է լինի բացառիկ միջոց, եթե կան դրա համար հիմքեր։ Տվյալ դեպքում այդ 2-3 տասարդները, որոնք ովքեր միայն հարցեր են ուղել դատավորին, միգուցե չէ, տահաճ էր այդ հարցերի ներկայացման ձևաչափը, անդուր էր այդ հարցերի ներկայացման ձևաչափը, բայց եկեք, ով է հարցերի հեղինակը, այստեղից գանք, հարցերի հեղինակը, այսինքն դատավորներին վիրավորողը եղել է գործադիր իշխանության առաջին դեմքը, այդ վնգստացող ձևակերպումը տրվել է նրա կողմից։ Դրա հիման վրա երիտասարդներ են հարցեր են հղել, բայց պարզվում է այդ հարցեր հղելը այլևս Հայաստանի Հանրապետությունում քրորեն հետապնդելի արարք է, եւ նրանց նկատմամբ արդեն մեղադրանք են արագ-արագ առաջադրում, եւ նաեւ կալանքի միջնորդություն են ներկայացնում դատարանին, եւ դատարանը դա բավարարում է։ Իսկ մյուս դեպքում, որ ակնհայտ խուլիգանություն է տեղի ունեցել, ակնհայտ խտրական վերաբերմունք է տեղի ունեցել, ակնհայտ խոչընդոտվել է լրատվամիջոցի գործունեությունը, տվյալ դեպքում այդ ակնհայտ փաստերի վերաբերյալ չեն ցանկանում գործ հարուցել, միայն փոքր մի դրվագով հարցում են գործ եւ միայն կասկածյալ են ներգրավում։ Այստեղ երբ մենք զուգահեռներ ենք անցկացնում, հասկանում ենք, որ կա նույնպես ուղղորդում եւ այս ուղղորդումը պատահական չէ, ունի հատուկ նպատակ եւ ուղղորդումը պայմանավորված է նրանով, որ դու մեր կարծիքի ինչ ես, մեր թիմից չես, եւ հետեւաբար քո նկատմամբ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները կարող են դրսևորել այսպիսի վերաբերմունք, ոչ թե պատշաճ վերաբերմունք, օրենքով նախատեսված վերաբերմունք, օրենքի առջև բոլորի հավասարության սկզբունքի կիրառում, այլ հատուկ վերաբերմունք, որը մեզ ձեռնատու է այս պահին։ Խնդրեմ, Օրինս Սմոյանի դա պարապորատեր Տիկին Փոստանջան իրավական առումով պարզ է, հա, գործի հետ կապված, ես ուզնայի պատասխանել, թե ոթանով էր համարժեք քաղաքական շրջանակների արձագանքը, հա, մենք տեսանք, որ իշխանության կողմից
համարի արձագանք չեղավ, մենք նաև սովոր ենք, որ վարչապետի Facebook-յան էջով սովորաբար արձագանքում է ցանկացած քիչտե շատ քննարկվող հարցերի, սակայն այս հարցը նրա կողմից անտեսվեց, կուզեի մեկնաբանեիք սա, նաև Աննա Հակոբյանը, նրա կինը, դեպքից հետո իր Facebook-յանի էջով տեղադրեց իր ելույթներից մեկը, որտեղ նա այսպես ասած քննադատում էր հայաստանյան լրատվամիջոցներին այս կամ այն քաղաքական ուժին սպասարկելու համար, սա նույնպես խնդրում մեկնաբանեք, եւ որքանով է այս տեղի ունեցածը կապված սահմանադրական դատարանի նախագահ Հրանտ Թովմասյանի պաշտոնավարման դեմ տարվող գործընթացների հետ։ Դե եթե մենք այդ տեսանյութը նայում ենք, ապա այնտեղ ակնհայտ է, որ մի քանի անգամ շեշտվում է, որ Անժելա Թովմասյանը հանդիսանում է Սահմանադրական դատարանի նախագահի Հրանտ Թովմասյանի քույրը, այսինքն ակնհայտ է այդ կապը, երևում է այդտեղ, նրանք ընդգծում են, շեշտում են, ակնհայտ է։ Ակնհայտ է, որ այդ անձինք կապ ունեն այսօրվա գործողորենտիր և գործադիր իշխանության հետ, դրա վերաբերյալ կան փաստեր համացանցում տարածված, սա նույնպես ակնհայտ փաստ է։ Հիմա արդեն երբ լրագրողները դարձել են այսօր իշխանության ներկայացուցիչ, գործադիր իշխանությունն են ներկայացնում կամ օրենսդիր իշխանությունն են ներկայացնում և իրենք են իշխող արդեն քաղաքական ուժը, իրենք շարունակում են նույն գործելաոճը, որը նախորդ իրենց նախորդած իշխանություններ իրականացնում։ Այսինքն, երբ դառնում են իշխանություն, մոռանում են մարդու իրավունքների հարգանքը, օրենքի առջև բոլորի հավասարության սկզբունքը և լրատվամիջոցների ազատ գործնեության սկզբունքը, հարգելը։ Նրանք մոռանում են։ Սա այդ մասին է խոսում, երբ չկա դատապարտում հենց գործադիր իշխանության և օրենսդիր իշխանության կողմից։ Տեսեք, նախորդ իշխանությունների ժամանակ եղել են այո լրատվամիջոցների փակումներ, անօրինական, դրանք այլ ընթացակարգերով են տեղի ունեցել, օրինակ լրագրողին կարող էին քրորեն հետապնդելի քրորեն հետապնդել, բանտարկել, ես ունեցել եմ պաշտպանյալներ, օրինակ Գագիկ Շամշյանն է իմ պաշտպանյալը եղել, իմ պաշտպանյալը եղել է Արման Բաբաջանյանը, և այստեղ եթե մենք խոսում ենք նրանց իրավունքների մասին նախորդ իշխանությունների ժամանակ, ապա նրանց նրանց նկատմամբ քրեական հետապնդում են իրականացնում։ Հիմա փոխվել են ուղղակի մեթոդները հետապնդելու։ Տեսեք, ստեղծել են խումբ իրենց մտերիմներից, այս խումբը եկել է այստեղ և թույլ է տվել խուլիգանական գործողություն և նաև խտրական հայտարարություններ է կատարել։ Հիմա իրենք այս ձևով են, ուզում են ասել, որ իրենք կապ չունեն, բայց իրականում նույն իշխանությունը այսօր ցանկանում է լրացնել լրատվամիջոցին, որը այլ կարծիք ունի, այդ կարծիքը ցանկանում են լրացնել, ժամանակին իրենք են ունեցել այդ այլ կարծիքը, իրենց են փորձել լրացնել քրեական հետապնդման միջոցով, հիմա ուղղակի մեթոդներն են փոխվել, և քաղաքական դաշտը իհարկե միանշանակ հատկապես իշխող քաղաքական ուժը պարտավոր էր դատապարտել նման գործողությունը, որովհետև եթե դու չունես ազատ լրատվամիջոց, դու չունես հնարավորություն ազատորեն փոխանցելու քո կարծիքը, գաղափարը կամ քաղաքական տեքստը, ապա դու հնարավորություն չես ունենալու կառուցելու ժողովրդավար մրցունակպետություն, սա միանշանակ է, այստեղից է ամեն ինչը սկսում, և ցավալի է, որ մենք այսօր մենք բոլորս ենք ցանկանում, որ մեր պետությունը փոխվեր, քաղաքական մթնոլորտը փոխվեր, բայց պարզվում է, որ ոչինչ չի փոխվել, ուղղակի մեթոդներն են փոխվել, բայց ցանկությունները իշխանության լրացնել այլ կարծիքը շարունակում է մնալ իրենց համար, իրենց օրակարգում որպես գերակա ճյուղ, այսպես կարող եմ ես ասել։ Ասամ, այլ հարցերից դարձ։ Երեք անժելա Թովմասյանի հարցերից ես մեկում անդրադարձել եմ, որ քննչական կոմիտեն մեկնաբանել, որ գործ չեն հարուցում, որովհետև դուք երկրում չեք, ասացել նման։ Չէ, մեղա դուժող չէ։ Դուժող չէ ճանաչում։ Դուք այսօր օրինակ քննչական կոմիտեն ասացիք, դա ինչ մեկնաբանություն է ձեր դիտարկմամբ քննչական կոմիտեի կողմից, ինչով է մեկնաբանություն բավարարված կամ դա արդյոք ոչ միայն, ես հիմա պետք է ասեմ, որ մենք այս պահի դրությամբ ունենք միայն մասնակի գործողություններ,
որոնք օրենքով նախատեսված են քնչական կոմիտեի կողմից։ Այսինքն քնչական կոմիտեն թերացել է ճանաչել տուժող հայլի ակումբին, իրավաբանական անձ հայլի ակումբին։ 1. Քնչական կոմիտեն թերացել է մեղադրանքի ծավալի վերաբերյալ, այսինքն խուլիգանության դեպքով քրեական գործ հարուցված չէ, մինչդեռ պարտավոր են հարուցել, որովհետև տեղի է ունեցել խուլիգանություն։ Քրեական գործ հարուցված չէ խտրական վերաբերմունքի վերաբերյալ, այսինքն ակնհայտ է, որ շեշտվում է, որ այսօրվա գործադիր և օրենսդիր իշխանությունը, ովքեր որ հետապնդում են Հրայր Թովմասյանին իր գործնեության վերաբերյալ, նրանք այդտեղ շեշտում են, որ Հրայր Թովմասյանի քույրն է Անժելա Թովմասյանը, այսինքն ակնհայտ է խտրական վերաբերմունքը նույնպես։ Այստեղ թերացել են գործ, այս դեպքի արդիվ գործ հարուցված չէ, թերացել են, դեռ չեն ներգրավել մեղադրյալ այդ 4 երիտասարդներին, այստեղ նույնպես մենք տեսնում ենք թերացում։ Մենք հույս ունենք, որովհետև այսօր միջնորդություններ ներկայացրեցինք վարույթն իրականացնող մարմնին, որ այդ միջնորդությունները կբավարարվեն և այդ թերացումները կվերանան։ Տեսնենք, չեն վերացնի, մենք կբողոքարկենք։ Բացի այդ, մենք իհարկե չենք սահմանափակվի միայն մեր ազգային իրավապահ մարմինների ատյաններով և այլն դատական ատյանով, այլ նաև կդիմենք միջազգային կառույցներին ևս, որովհետև խոսքի ազատությունը դա մեր համար արժեք է և այդ արժեքը պահպանելու համար մենք իհարկե նաև կդիմենք միջազգային կառույցների օգնությանը ևս։ Ես ընդհանրապես հիմա, որ պրակտիկ զբաղվում եմ փաստաբանական գործնալությամբ, իմ համար ցանկացած լրատվամիջոցի ազատ գործելը դա իհարկե արժեք է և այդ ազատության համար, այդ ազատությունը սահմանափակելու կամ ոտնահարելու համար ես պատրաստ եմ իմ մասնագիտական կարողությունները ներդնել։ Ես հենց այնպես չնշեցի, որ ժամանակին, երբ լրագրողներ էին, ովքեր որ իրենց մասնագիտական գործնեությունն էին ծավալում, նրանք հետապնդվել են ժամանակին և հանիրավի են հետապնդվել։ Հանիրավի հետապնդման ժամանակ ես ներկայացրել եմ իրենց իրավունքները և իրենց իրավունքները պաշտպանել եմ։ Հիմա նույն կերպ փաստորեն, ուղղակի մեթոդներն են փոխվել դեռ և ցավում եմ, որ տղամարդկանց փոխարինում են կանայք, այսինքն պատկերացրեք, եթե այն բռնապետական համակարգը, որը գործում էր նախկինում, նրանք հետապնդում էին տղամարդ լրագրողներին, հիմա տեղի է ունենում այլ եղանակներով, կին լրագրողի նկատմամբ այսպիսի հետապնդում է տեղի ունենում, ավելի է փաստորեն, այս ձևափոխումը ավելի է ոչ դրական ընդհանում, և սա ցավալի է, իհարկե համարձակ խոսքը, տարբերվող խոսքը, իշխանության հետ համաձայն չլինող խոսքը միանշանակ չպետք է հետապնդվի, ընդհակառակը այդ խոսքը պետք է պաշտպանվի, հետևաբար նաև դա իմ պարտականությունն է պաշտպանել այդ խոսքը, դրա համար ես ստանձնել եմ փաստաբանի դերը հայլի ակումբի իրավունքները ներկայացնելու և տիկին Անժելա Թովմասյանի իրավունքները ներկայացնելու համար։ Գիտեք, հիմա այս պայդրությամբ նաև իմ վարույթում, իմ անձնական գործնեության հետ կապված, նորից լրատվամիջոցի գործնեության խոչընդոտելը, ԱՄԵԿ Պլուսի և Ազատություն ռադիոկայանի գործնեությանը խոչընդոտելը կապված իմ ավականու գործնեության հետ, այս պայդրությամբ արդեն 1.5 տարի է պտտվում է այդ գործը, դատարաններով 2 անգամ պտտվել է, կարճման որոշումը բեկանվել է, գնացել է նորից նախաքննության, ես չգիտեմ, այսօրվա նույն իրավապահ մարմինները կատարում են պատվերներ, այսօրվա քնչական կոմիտեի ղեկավարը թեպետ Աղվան Հովսեփյանը չէ, մեկ այլ անձ է, հանրությանը ոչ այդքան հայտնի, բայց տրամաբանությունը գործերի քննության նույնն է, շարունակվում է նույնը մնալ, իսկ եթե մենք հաշվի ենք առնում, որ այդ նույն քնչական կոմիտեի ղեկավարին նշանակում և ազատում է Նիկոլ Փաշինյանը,
ապա հասկանում ենք, որ այդ պատվերները որտեղից են գալիս։ Հետևաբար հիմա կանխատեսել, թե ինչ կլինի այս գործի ընթացքը, ես չեմ կարող, բայց դա չի նշանակում, որ մենք իրավական գործիքները, որոնք մեր ձեռքի տակ են, չպետք է օգտագործենք եւ վերջ ի վերջո մի օր պատժի կանչենք նրանց։ Այսինքն այս պատժի պատասխանատվության կանչելը փոքր գործով մի գուցե հանրությունը չմտածի, որ սա լուրջ գործ է, բայց իրականում սա թեպետ լինի փոքր իր դրվագով կամ ծավալներով, բայց ինքը շատ լուրջ գործ է։ Եվ այս լրջությունը պետք է փոխանցվի այսօրվա գործող իշխանությանը, նույն գործադիրին եւ օրենսդիրին։ Այսինքն իրենք մի գուցե այս պահին չպատկերացնեն գործի լրջությունը, բայց ամեն դեպքում սա լուրջ գործ է։ Խոսքի ազատության նկատմամբ ընդզգությունները թողնել անպատիժ, եւ եթե դու թողնում ես անպատիժ, ապա դու խրախուսում ես, եթե դու չես դատապարտում, ապա դու խրախուսում ես, այդ խրախուսանքը այսօրվա գործող ոչ օրենսդիրին, ոչ գործադիրին, այսպես ասենք, դյուրին չի լինելու ապագայում։ Թող նրանք իմանան, որ այո, մենք բոլոր իրավական գործիքներով պայքարելու ենք եւ հասնելու ենք արդարացի պատժին։